Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Տարբերակ չունենք, պետք է սկսենք ապտանում առավտուրան Սամվել Բաբայանն Սամվել Բաբայանը փորձ ցույց է տալիս, որ գիտեք հայտնի հեքիաթ կա նաև Շվարցի կողմից գրված, թե ինչպես հերոսները, այսպես ջրի աղբյուրի մոտ կանգնած հրեշի դեմ պայքարող հերոսները վերածվում են նույն այնպիսի վիշապի։ Ես կարծում եմ, որ Սամվել Բաբայանին իշխանասիրությունը ավելի շուտ վասալասիրությունը, որովհետև այն նա ինչին ձգտում է, այսինքն, չգիտեմ, խանքենդի ենթադրենք մարսպետ ասեմ կամ քաղաքապետ, չգիտեմ, այդ պաշտոնը գրավելու տենչը այնքան է նրան կուրացրել, որ ինքը ասում է պարզապես փորձում է պնդումներ առաջ քաշել, որոնք մեկնաբանությունից անգամ դուրս են, նրանք ովքեր պատրաստ են կրանալ, ստորանալ, նրանք երբեք իշխանության չեն հասնում։ Թշնամին ևս մարդկանց ստորացնում է, իր հակառակորդին ստորացնում է, նվաստացնում է և հետո դեն է նետում, ինչպես օգտագործված այլևս անպիտան իր, ուստի պարզ է, որ աղդամից այսպես օգնություն ստանալը, ինչպես նշեցի, դա նոր Սումգայիթ է, նոր թունավորումների և Արցախը վերջնականապես այսպես ցեղասպանելու ծրագրի հատված, ուստի միշտ պետք է ընդունել, որ մարդիկ, որոնք իշխանասիրությունից կուրացած են, բոլոր հասարակություններում գոյություն ունեն, ես գիտեք նաև կարծում եմ, որ մենք պետք է փորձառություն ձեռք բերենք, այս ամբողջ 2018 թվականից հետո եկած ժամանակաշրջանը, հիշում եք, չէ, լյուստրացիայի պահանջը, մենք բոլորս պայքարում էինք, ուզում էինք լյուստրացիա անել, իմանալ, թե ով ովքեր էին, իրականում ոչինչ տեղի չունեցավ, բայց տեղի ունեցավ բնական լյուստրացիա, մենք հասկացանք, թե ովքեր են հերոսները։ Մենք նաև այս նույն թեմայով հիշատակեմ Սասուն Միքայելյանին երկրապահի հետ կապված, այո, ի վերջո փորձը հենց ցույց տվեց, չէ, մարդ, որը իսկապես կրվել և պայքարել է, ինչպես կամանդույուշ չի օտար մականուն ունեցող Սամվել Բաբայանը, Սասուն Միքայելյանը ևս կրվել է, նրա հետ ևս այդ համագումարին մասնակցող շատ ազատամարտիկներ կրվել էին և կարծում եմ այդ ժամանակ իրենց արժանապատիվ էին դրսևորել, բայց հին փարթի դափնիների վրա ննջել չի կարելի, որովհետև հերվում են հրեշներ, և եթե նրանք լսեցին այդ հրեշավոր ծրագիրը լռելյան և նաև ծափողջումներով, որտեղ փաստորեն Նիկոլ Փաշինյանը փորձում էր շարունակել իրենց հայտնի թեզը մեզ հեղինակություններից և հերոսներից զրկելու և ցույց տալու, որ տեսեք, չի ծառայել, չգիտեմ, Վազգեն Սարգսյանը բանակում և ինչպես է նա դարձել պարապետ, գուցե ուզում էր հիշել, որ ինքն էլ չի ծառայել, բայց Վազգեն Սարգսյանը չի ծառայել խորհրդային բանակում, իսկ հայկական բանակում նա այնքան է, դրա համար, գիտեք, պնդումը հիմնազուրկ և տխեղծ էր, ինչ կապ ուներ այդ թիրը, իհարկե ուզում էր հիշել իր անցյալը, որ ինքն էլ չի և մտածել, որ ինքն էլ կարող է սպարապետ դառնալ, բայց դա ծիծաղելի է իրականում, իսկ երկրապահ մեզ համար, այո, ծիծաղելի է և դրանք պարզ է բացահայտ փորձեր են մեզ հեղինակություններից, հերոսներից զրկելու, որպիսի մարդիկ հուսահատվեն իրենց ազգային ինքնությունից և գնան այդ ազգային ինքնության կորստին, իսկ երկրապահի այդ համագումարին ներկա մարդկանց համար ողբերգական իրականություն է, դե ինչ արած, գիտեք, Պետրոսն էլ առաքյալը դեռ լույսը ակաղաղը չկանչած կարողացավ ուրանալ Հիսուսին, այսինքն ուրացողների պակաս երբևէ որևէ դարաշրջանում, որևէ հասարակության մեջ չի եղել, ես կարծում եմ պետք չի մտածել, որ բոլոր ուրացողները և հրեշի վերածվողները միայն Հայաստանում են, պարզապես պետք է այս լյուստրացիայից հետո բոլորին ճանաչել, հական է, համվան է, ձեռք բերել փորձառություն, համախմբվել և շարունակել պայքարը, բացելու լաչինի միջածքը և ձևավորելու ամենակարևորը, ձևավորելու արդյունավետ իշխանություն, որովհետև միայն արդյունավետ իշխանության ձևավորմամբ, այսինքն ներկավար իշխանության հեռացումով կարելի է իրական բեկում կատարել Հայաստանի ինքնիշխանության վերականգնման և Արցախյան հարցի հակամարտության և Արցախյան ու հայկական նոր ցեղասպանության կանխման գործընթացում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։